Ողջույն բոլորին, այսօր ունենք unboxing Ipsy-ից եւ այս դիմակը ստացել է նվեր, որը որ տեսակ հենց նոր։ Երկու շերտներ Dazz of Colors brand-ից։ Երանգների անունները կնշեմ վիդեոյի նկարագրության բաժնում, բայց շատ դուրս եկան, մատտվի շատ արագ չորանում են։ Հիասքանչ թարթաներ կա եկել, որի անսովոր վրցինին շատ դուր եկավ, շատ գեղեցիկ թարթիչները առանձնացնում է, թե երկարությունը տես թե աբիոն, մի խոսքով ուղակի հրաշք որ չի սպասում։ Շատ դավանում է իր գործ, ես իրոք շատ զարմացած եմ ստեղ։ Highlight եմ ստացել, որը որ մտնում էր հավաքածուի մեջ, եւ այո, իմ ձեռքերը չգիտեմ այսօր ինչա պատահել, գցում են ու միանգամից ճարտում են իմ նոր highlight-ը, որը իմ միջայլոց շատ էր դուրս եկել ու ուղակի հիասքանչ էր։ Իրականում կամերան այդքան էլ լավ չի տալիս այն ամբողջ ճխությունը, որն էս highlight-ը։ Անդարձավ իմ սերի highlight-ը միանգամից, ու այստեղ արդեն ցույց եմ տալիս վերջնական արդյունքը, ինչ է ստացվել ընդհանուր product-ները։ Ընդհանուր դուփին վճարել եի ես $10, դիմակը չէր մտնում դրա մեջ, այսինքն դիմակը Ipsy կողմից նվեր էր։ Հուսով եմ ձեզ դուր եկավ նմանատիպ վիդեոն։ Չմոռանաք բաժանորդագրվել եւ սպասում եմ ձեր կոմենտներին ու լայքերին։